Ջրաղացի հրաշքը Լեհական ժողովրդական հեքիաթ Դոմբրովնա փոքրիկ քաղաքից ոչ հեռու մի գետակ կար, որի ջուրը ջրաղացի մեծ անիվն էր բանեցնում։ Անիվը միշտ շարժման մեջ էր լինում, և սայլերի երկար շարանները շարունակ ծորեն էին բերում ջրաղաց, ապա պատրաստի ալյուրը տանում շրջակա գյուղերը։ Ջրաղացպան Մարենսկին շատ տնտեսվար մարդ էր։ Առավոտ ծեքին վեր էր կենում ու մինչև մութն ընկնելն աշխատում, առանց ձեռքերը ծալելու։ Հնձի թեժ ժամանակ նա հաճախ նույնիսկ չէր էլ քնում։ Մի գլուխ հաշվում էր, թե ինչքան են իրեն վճարել ծորեն աղալու դիմաց։ Ապա հաշված փողերը թաքցնում էր կաղնե փայտե մեծ սնդուկում։ Սարսափելի ժլատ էր այդ ջրաղացպան Մարենսկին։ Ինքն օրնի բուն աշխատում էր, կնոջն ու որդուն և հատկապես իր մշակին էլ բանեցնում, օր ու արև չէր տալիս։ Անհուն տառապանքից նրանք հաճախ էին արցունք թափում, կռվում ջրաղացպանի հետ։ Իսկ ջրաղացպան նորեցոր հարստանում էր։ Եվ որքան ավելի շատ թալերներ էր թաքցնում կաղնե փայտե սնդուկում, այնքան ավելի էր ժլատանում։ Վրա հասավ ցուրտ ձմեռը։ Դոմբրովի լիճը և գետակը, որի վրա էր կանգնած Մարենսկու ջրաղացը, սարցակալեցին։ Շատ անտուն մուրացկաններ էին թափառում գյուղում, ապաստան ու ողորմություն խնդրում։ Երբեմն հարուստների դռներն էին ծեծում։ Մարենսկու տունն էլ աչքաթող չէին անում, բայց ջրաղացպանը երբեք ոչ մեկին մի կտոր հաց անգամ չէր տալիս։ Վռնդում էր շեմից և դեռ ձրիակերներ ու թափառաշրջիկներ էր անվանում։ Մի անգամ իր ինքնադեմին ձյունամրրիկ բարձրացավ։ Հողմը մերթ ոռնում, մերթ սուլում էր ծխնելույզի մեջ։ Սառնամանիքը ճերմակ ծաղիկներ էր նկարել պատուհանների ապակիների վրա։ Իսկ ջրաղացպանն իր տակ տան մեջ կյանք էր վայելում։ Մեկ էլ ինչ-որ մեկ նան համարձակ ծեծեց դուռը։ Ջրաղացպանը բացեց։ Շեմին կանգնած էր ձնակոլոլ մի ճամփորդ։ «Ինչ ես ուզում»։ Բարկացած մրթմրթաց տանտերը։ «Մի աշխատանք չի ճարվի ձեր տանը»,  հարցրեց ճամփորդը։ «Օ, հոչը զայրացավ ջրաղացպանը, հոչը բղավեց, որ ես ձյուն ձմերով նույնիսկ ինքն անելու բան չունի, ուր մնաց մշակ վարձի, երբ ունեցած մշակն էլ բան չի անում, միայն ուտող բերան է»։ Այնժամ ճամփորդը խնդրեց, որ տանտերն իրեն գիշերելու տեղ տա, մի քիչ էլ տաք կերակուր։ «Հերվից է գալիս, շատ հոգնած է ու քաղցած»։ Ջրաղացպանը լսել անգամ չուզեց։ «Ես ոչ քնելու տեղ ունեմ քեզ նման շրջմոլիկի համար, ոչ էլ ուտելու բան»։ Եվ հրամայեց խեղճին անհապաղ դուրս գալ ու դուրը ետևից ծածկել։ Ճամփորդը նրան լսեց, բայց դուրս գալուց առաջ բարձրացրեց մահակը, թափահարեց մեկ աջ, մեկ էլ ձախ, ինչ-որ բան մրթմրթաց և գնաց ձյունածածկ ճանապարով։ Առավոտյան ջրաղացպանը մտավ ջրաղաց և սարսափից քարացավ։ Ցորենի և ալյուրի պարկերի վրա, որ շարված էին պատերի տակ, մկների անհաշիվ բազմություն էր նստած։ Ջրաղացպանը գլուխը բռնեց, աչքի առաջ փչանում էր իր ապրուստը, քանդվում իր տնտեսությունը։ Շուտով մկները ցորենի մի հատիկ անգամ չէին թողնի։ «Ինչ անել, ինչ անել»։ «Հասեք, փրկեք»,  գոռաց նա և կանչեց կնոջը, որդուն, մշակին։ Բայց ով կհասներ, ո՞նց կփրկեին։ Մկները մարդկանցից չէին վախենում և փախչելու միտք էլ չունեին։ Այդ միջոցին ջրաղացպանի տանջված կինն ասաց. «Դա քո պատիժն է, այն խեղճ աղքատին մութ գիշերով քշելուդ համար»։ Սարսափահար ջրաղացպանն աղաչեց իր մշակին. «Յանեք, վազիր որտեղ որ է, գտիր այն ճամփորդին, որին երեկ դուրս արեցի»։ «Կաչկա, սա նրա արածն է»։ «Աղաչիր, պաղատիր, թողի հետ գա»։ «Ինչ սիրտն ուզում է տուր, միայն թե ես չարիքն ինձնից հեռացնի»։ «Յանեք, քեզ էլ մի բան կհասնի»։ «Յանեք, որքան ուժ ունես, վազիր գտիր»։ «Մի գիշերվա մեջ շատ հեռուն գնացած չի լինի»։ Յանեքը հապշտապ հակավ քուրքը, փափախը քաշեց գլխին և դուրս վազեց։ Ջրաղացից մի ուղիղ ճանապար էր տանում դեպի գյուղ։ Յանեքը ճամփորդին գտավ մի աղքատի խրճիթում։ Սա խղճացել և գիշերելու տեղ էր տվել նրան։ Յանեքը խնդրեց, հորդորեց, որ ճամփորդը գա իրենց տուն։ Սավեր կացավ
տանտիրոջը շնորհակալություն հայտնեց գիշերելու տեղի համար և գնաց դեպի ջրաղացը։ Ոնց ուրախացավ ջրաղաց բանը, փաթաթվեց ճամփորդին, պաչպչեց, ներողություն խնդրեց, խոստացավ, որ մինչև կյանքի վերջը չի մոռանա նրա լավությունը, առատորեն կվարձատրի, եթե նա իր ջրաղացն ազատի մկներից։ Ճամփորդը պատվիրեց լճի վրա մի սարցած ծակ փորել, հետո մահակ նաճ թափտվեց, ձախ թափտվեց, թխթխկացրեց հատակին ու ինչ-որ բան մրթմրթաց։ Եվ ով հրաշք, բոլոր մկները վազեցին նրա մոտ։ Այդպես մահակը շարունակելով թխթխկացնել, ճամփորդը շարժվեց դեպի դուռը, հետո դուրս ելավ բակ։ Մկները սկզբում աստիճաններով, հետո բակի միջով, ապա արահետով գնացին նրա ետևից դեպի լիճը։ Շատ-շատ էին մկները։ Ճամփորդը կանգ առավ սարցածակի եզրին, մահակն ընկղմեց սարցասառն ջրի մեջ։ Մկներն իրար ետևից ցատկեցին ջուր և խեղդվեցին։ Մեկն անգամ ողջ չմնաց։ Երբ վերջին մուկն անհետացավ ջրում, ջրաղացպանը անդադար շնորհակալական խոսքեր տեղալով ինչեր ասես չնևիրեց ճամփորդին։ Այդ օրվանից ժլատ ջրաղացպանը փոխվեց։ Մարդկանց նկատմամբ արդեն բարի էր ու սիրալիր, այլևս ոչ ոքի իր տնից դուրս չէր անում։ Իսկ ջրաղացում այլևս երբեք մկներ չերևացին։